Ուզեիր ինձ հետ նորից ամուսնանալ, եթե նորից ընտրելու հնարավորություն ունենայիր։ Այո, իհարկե։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ապրեսորի ճոկատը չոչ։ Եթե ստելել եմ մենակ իր համար։ Դե հիմի մի արտարած։ Դե հիմա տենց։ Մեր հարաբերությունների սկզբում ինքը շատ տոքսիկ էր ու ինչ անում էր իմ աչքին red flag էր թվում։ Իրա փողը իրանն է, իմ փողը մեր սաղինն է, միշտ է տենց է։ Հիմա ստեղից է դուր ենք գնում։ Դե որ տենց է։ Տուն։ Եթե ձեր դուստրը լսեր ձեր բոլոր ֆինանսական խոսակցությունները, կհիասթափվեր ձեզանից։ Ոչ։ Սուտ է։ Ստում է։ Կհիասթափվեր երեխան։ Կհիասթափվի։ Սերիֆիկատոր Go FM-ի եթերում։ Ողջույն, սա սերիֆիկատորն է։ Այս նախագծում սդի ոդը կարճ է, բայց դե տեսնենք ինչքան կարճ է։ Այս անգամ մեզ հյուրենեգ է իմ շատ սիրելի ընկերները Ջուլիան Եղշատյան ու Մարտիրոսյան ֆոտոն, այսինքն նույն ինքը Մարտիրոսյան Տիկոն։ Այո։ Երեխեք, ինչ գիտեք իրար մասին։ Ամեն ինչ։ Տեսնենք։ Թվում է։ Նախագիծը փուլերից է բաղկացած։ Առաջի փուլը կոչվում է սրտխփոց։ Անցնենք առաջի փուլին, հուսով եմ սրտխփոցի առիթ չունեք, որովհետև իրար լավ ճանաչում եք։ Տրոմոդրված։ Արդեն սիրտս տեղից տեսնում։ Զգում եմ ես։ Դե լավ, գնացինք առաջին հարց։ Երբ Գաբին քեզ չի լսում։ Օրինակ, մտածել ես, հա դե պարզ է էլի ում բդի քաշաձեղնի։ Ոչ չեմ մտածել։ Տեսնենք թե ինչ կասի մեր շատ սիրելի սդի դետեկտորի մասնագետը, ով ավելի լավ գիտի պատասխանները, քան ինքդ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ոչ շոտ անկեղծ չես մի տեսակ։ Որովհետև իրան է նման մեր Դա դու պետք է ասեիր ուրեմն։ Դարձին պետք է տայք էլի։ Բայց դու ասում ես, չէ՞։ Հա։ Գնացի Ռեգար այդ չգիտեմ։ Հորդ կաշի։ Տոչնի երատես։ Տոչնի երատես։ Իսկ առհասարակ բնավորությամբ դու ում էիր ուզում, որ ինքը նման լինի։ Գաբին։ Ինձ։ Քեզ։ Իսկ դու ուզում ես քեզ նման լինի։ Ես չեմ ուզում, հենց տենց էլ կա էլի։ Իսկ դուք առհասարակ Գաբի կարծիքը հարցրել եք։ Ես եմ քիչ մեծանալ։ Ասում եմ ում ես ուզում որ նման լինի։ Թող կնոջս նման լինի, աղջիկը։ Հա, Իրա նման զիջեց։ լավ աղջիկ լինի։ Շատ լավ։ Լավ չենք բաժանում։ Սկական հայորդի։ Ասած, չէ՞։ Լավ հոր խորուրդ էր, էլի։ Մորդ նայ այդ ճամփով։ Հա, օրինակ լինի, հա։ Դե բողոք մսից ինձ։ Իսկ ինչով կփողոք է հետ։ Ընդհանրապես։ Ես որ բողոք եմ։ Ասում ես չես նկարում, բայց IG 90% ես եմ իրան նկարել։ Օրինակ դա ինչ շնորհք է, էլի։ Վապշը շնորհք չի։ Շնորհք չի, չէ՞։ Դու բդի օրինակ խոսքի Օրը դաշը 10 այստեղը անգամ ցնցնական ինձ խմիր։ Հետաքրքիր էր, ապրես շատ, իսկ հիմա անցնենք հաջորդ հարցին։ Դուք առհասարակ մեկը մյուսին ամեն ինչ པարզ ասում եք։ Իհարկե։ Անկեղծ զույգ եք։ Դու համենայն դեպս վստահում ես Տիգրանին։ Երբևէ ստել ես թե ուր ես գնում։ Ոյ, սպասում եմ։ Ոչ։ Դա քո վերջնական պատասխանն է։ Եթե ստելել եմ մենակ իր համար։ Դե հիմի մի արտարած։ Դե հիմա տենց է։ Հա կամ չէ։ Չէ։ Տեսնենք ինչ կասի մեր շատ սիրելի մասնագետ։ Սուտ է։ Դուր էիր։ Դուր էիր նորը գիշերը։ Երեք գիշեր դուր Ավտոն էիր։ ենք բալիրով կանում։ Ինչ դեպքում կարող է սդես, որ դու ինչ որ X տեղում ես։ Իրա ծնունդը պատրաստվելուց, օրինակ վաղ իրա ծնունդն է, գնաչացել է։ Հիմա ոչ եմ ասելու գնում եմ Երևան մոլ խոսքի պրեգոմուշից քեզ նվեր ա։ Բա ինչ ասես։ Ասում եմ գնում եմ Հայկոյից տուն, ասեք ինչ որ գործողություն ունենք անելու, Ավելի սխալ բան կրնասես։ Ասում եմ սենց ինչ որ մի բան, որ ինքը չհասկանա, բայց ինքը Մի ամեն ինչ խոսքով ինձ հասկանում։ նվեր առնելուց միշտ ինձ խափում այն քուրա։ Լավ բան անելուց, էլի, թո ամենամեծ սուտը կյանքում է լինի, ինչ ասեմ։ Քո համար էլի։ Համաձայն ես։ Այդ սուդը թող ամենամեծ սուդը է դեռ։ Եթե ինձ պետքա ուրախացնի, թող խափի։ Այդ առումով էլի միայն։ Եթե մյուս անգամ չես սդե, Ահա։ Մի հատ 15-ից հետո էլ առիթ չկա։ այս փուլում հարցերը այսքանն էին քեզ։ Հիմա գնանք հարցերը տանք Ջուլին, տեսնենք թե ինչ պետք է ասի Ջուլին։ Առաջին հարց։ Խանդում ես Տիգրանին եւ նրա աղջիկ պատվիրատուներին։ Այո։ Մեկից մեկ ճիշտ է։ Տեսնենք ինչ է ասում մեր շատ սիրելի մասնագետը, ով պատասխանատվություն է կրում սդի դետեկտորի համար։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Դա բարձր է։
Դե ոչ բոլորին, բայց եթե զգում եմ, որ շատ Խանդելու պատճառ կա։ Հա, եթե զգում եմ, որ Խնջիկ շատ լամիշտ են կա։ ինչ-որ բաներ Ես անում։ պրոստը միշտ մտածում եմ ոնց կարելի է հարսին խանդել։ Չէ, Ախր դու հարսի ես մասին սիրուն, չէ է։ խոսքը, չէ։ Հարսերի չէ, դե ինքը բացի հարսերից ֆոտոշութեր անում, այնտեղ կան հարսնաքրեր, որոնք ազատ են։ Եվ մտածում են նայել։ Որոնք ազատ են, ազատ են, այ։ Որոնք տեսնում են լավ տղամարդ եւ նրան փորձում են իրենցով անել։ Բոյով սիմպաթիչնի։ Իսկ մենք կարտածած գիտեցած մարդ ենք, դու ես մեղավոր։ Հա, ես էլ եմ մեղավորը։ Դե տղամարդը միշտ մեղավոր է, չէ՞։ Դու բայց այս դեպքում շատ մեղավոր ես։ Բայց ես լարվածություն եմ զգում ու ինձ դա շատ դուր է գալիս։ Ես առաջարկում եմ չխանդես, Տիգրանը իմ կարծիքով ազնիվ երիտասարդ է։ Տամ հաջորդ հարցը։ Գնացինք։ Հետաքրքիր է։ Հետևից ենք սկսել, էլի։ Եղել է որ կաբի միջոցով Տիգրանին տուն բերելու փորձեր անես։ Միշտ։ Այո։ Երեխեք ու նկարն աբրներ բան, ինչ որ ծաղան է։ Երեխեքս ես նկարիդ նայում եմ լացում, բան ամեն օր ես Խեղճիդ վերականը դա։ Բան չնայենք է, չէ՞։ Մի հատ բան ասեմ, բայց ոնց է սկսվել։ Առաջին անգամը երբ որ դա եղավ, դա իրական էր։ Երեխան իրոք լացեց, իրան էր ուզում, հետո հասկացա, Աշխատող տարբերական Երեխան շուբայ է ուզում, կարող է դու բերես։ Կարող է դա բերես ուրախան։ Օտենց հասկացա։ Երեխան Մալդիվներ է ուզում թռնի, կարող է այս ամիս գնանք։ Երեխան հյուսային տուն վերցնենք։ Չէ, իհարկե, որ դուս եմ գայս շուտ եմ ուզում տուն վերադառնալ, բայց դե օրինակ 3 ինչ հիշում եմ 3 պոլիշն ենք հիշում։ Ես չէի կարա շուտ գայի տուն, ինք ասում երեխենք լացում է, մատով քեզ է ցույց տալիս, բայց դա Պապա մեքենայի շիտը կրծվեց։ այո։ Ուզում եք հարցնենք։ Ինձ թվում է կարակ չարցնեք, բայց հարցրեք։ Եվ պատասխանը Ճիշտ է։ Պապարզից է պարզ։ Շատ լավ է, երեխեք։ Այս նշանակում է զույգ։ Երբ որ մեկը մյուսին գիտեք, Ռեալ ու ճանաչում ենք։ ընդունում եք, այն տեսակով, որով դուք ապրում եք ու կաք։ Իսկ հիմա հարցը եղել է որ Տիգրանի արած լուսանկարները քեզ դուր չգան, բայց ձևացնես թե շատ ես հավանել։ Ոչ։ Դու ինչ կարծիք ունես։ ասում եմ Ես դեմքից։ ասում եմ դեմքին։ Ինքը միշտ ասում է քեզ պետքա փող տան, որ լավ նկարես։ Ինձ ասում եմ խես տենց ասում եմ, ասենք ես իմ տաղանդը անտա ցույց եմ տալի, նես չի տենց քեզ տենց պրոստ եմ նկարում, բայց ինձ թվում է միշտ տենց թեթև եմ նկարում, էլի։ Հենց ձերքի հետ է։ Ձերքի հետ ես բան նկարեցի իրան։ Ձենը կդրելու համար Հա, ֆոտո։ էլի, դու էլ ունեցար ֆոտոշուտ։ Չէ, բայց Տեսնենք ինչ է ասում մեր մասնագետը, որից հետո կանրադառնանք արդեն այս պատմություններին։ Եվ Ճիշտ է։ ճիշտ է։ Օй, սիվուրոսը ռեակցիա կա գնաց։ Իսկ կարող է ասեմ ռեակցիա չկա։ Սուդ է։ Կարիվ կգցեմ պրոստը։ Այսինքն, դուր չի գալի։ Երբ չի Բայց ես իրոք կողմ եմ, որ անկեղծություն լինի ու իրան էլ եմ միշտ ասում, եթե օրինակ իմ խաղը տեսնես ու քեզ դուր չկա, դու էլ կարող ես ինձ Խնդրում եմ առաջի տրիցիկը ես։ Դե ցանալի վրա ենք էլի, ինձ թվում է։ Չէ, դրամաբանությունը Եթե ես լավն իրան է։ պետք է ասեմ լավա ու ենթադրենք ինձ դուր չկա, ես իրան դրանց օգուտ չեմ Չէ, տալիս։ շատ ժամանակ իմ գործերից էլ ցույց եմ տալիս, ասում եմ քեզ դուր է գալիս, ես обработка-ն ես ամեն ինչ է, ինքը ինձ ասում է անկեղծ տիկ ջան, ասենք ուստի դեղին շատ է։ Հա, ասում եմ Շատ ես։ բան։ Սա երկրորդ փուլն է, որը իմ կարծիքով հայրի կողմից սիրված փուլն է, որովհետև անդրադառնալու ենք փողերին ու փաստերին։ Հա։ Սիրենք էլի փող եղնի, փաստ եղնի, փաստով, ամեն ինչ փաստով։ Դե։ Գնացինք, Տիկ, պատրաստ ես։ Այո։ Ես առաջարկում եմ այս հարցին պատասխանես։ Եղել է որ Ջուլիային ժամադրես, մտածես ոչ թե տեղը լավը լինի, այլ գինը էժան։ Ոչ։ Չենք խնայում։ Դու ինչ կասես, ինքը քձիբոտ ավելի շատ ֆոտոգրաֆիոն է։ Թե։ Բայց ոնց է երկար մտածել։ Ուզում եմ հիշել, բայց չէ, չի եղել։ Իսկ կարող է ուզել եմ գնացել եմ։ Կարող է ներվեր ուդելու համար, ասենք որ շատ քձիբ է, ինքը իրան քձիբություն կպահի։ Ասել որտեվ Թե իրոք հարաբերս ուզում եմ դες։ ինքը տանում այն։ Вообще դες խնայած չկամեր ես։ Մի խոսքով այսօրվա թարախի ես եմ։ Ինձ թվում է։ Այո, հասկացանք։ Դե լսենք թե ինչ պատասխաններ է ասում մեր շատ սիրելի։ Ճիշտ է։ Ճիշտ է ասում։ Դա դաժե դետեկտորն է ասում ջուրում, ասենք ես ինչ լավ մարդ։ Իմը ստեղից է դուր ենք գնում։ Դե որ տենց է։ Տուն։ Բայց ո՞րն է առաջնայինը, օրինակ քո համար, ո՞րն է առաջնայինը։ Ինչպես է ստեղ ընտրում հրավիրելու համար Ջուլիային։ Իրա դե Ինչը լավ է ցանկությունն եմ հարցնում։ Հա։ Այսինքն եթե ուզում ես այդտեղ գնանք, գնում ենք։ Ուղղակի։
Հա, թող ինքը իր սրտով եղնի։ Ավելի շատ իր սրտով լինի, որտեղ տղամարդու ճիշտ որոշում էլի, ասա ուր ես տանք։ Իրեն չի հետաքրքրում իրականում։ Հա, ինձ Մեկը դու քո կոֆետ խմելու ես, դու ուտելու իմ համար ես կուտեմ էլի։ Հա, շատ ասում համով ուտի։ Թե ինչ, հարց երկրորդ։ Դու ավելի շատ ես առաջնորդվում, սա իմ գումարն է։ Թե ոչ։ Ոչ։ Դու ինչ կասես, Ջուլիա ջան։ Տեսնենք սոթի դետեկտորը ես կնստեմ կիսաբոց մեջ։ Մի հատ սա դետեկտորին լսենք, հետո հասկանանք դու ես աղջիկան ինչի պես բաներում մեղադրեցիր։ Ինչ կասեք, սիրելի գործընկերներ։ Ճիշտ է։ Իմն է տվեք ստե։ Դե կնոջ փողը Իրանն է, չէ։ Դե նոր ենք սկսեի իմանալ։ Դա լեգենդար բան է, մեր ընտանիքում էլ է դա։ Իր փողը Իրանն է, իմ փողը մեր սաղինն է, միշտ է տենց է ինձ։ Իսկ Իրանից ինչն է քոնը։ Ու արգանք թողնի, ուրիշ բան պետք չէ։ Պարկերը, կոմունալները։ Քեզ նվեր եմ առաջ, վարկով խոսքի հեռախոսու դու ես վարկը։ Չէ, տենց բան չէ։ Վարկեր չեմ Դու շատ եմ մեղադրում, Ես բայց վարկեր չեմ սիրում։ ախր ես աղջիկն է շատ համբերատալ է, չարաշահում ես, է։ Հա, շատ ուտում է կյանքս, հրաչ ջան։ Ինչով։ Ինչով է։ Ինքը շատ է սիրում համով ուտել։ Հա։ Ու չի սիրում առնել։ Չէ, սիրում է առնել, բայց ես պետքա սարքեմ, չէ, օրի 3 անգամ։ Դե դա նորմալ է։ Դե բա Դա red flag չէ, էլի։ Չէ։ Ջուլջան, իսկ ինչ կասես, ինչ red flag-եր ունենք։ Մեր հարաբերությունների սկզբում ինքը շատ տոքսիկ էր ու ինչ անում էր իմ աչքին red flag էր թվում, որովհետև իմ մասնագիտությունը ինձ համար ամենակարևորն է, իսկ ինքը նույնիսկ մի անգամ մեր բակի բիսեդկայում իմ առաջ դրեց։ Ես կամ քո մասնագիտությունը Ես Ու դու սկսեցիր նկարվել իմ սրտի տնագու։ Սկսես լացել։ Ես չի սպասում իրանից նման գրեհիգություն, ասա, հենց հիմա դու կարաս այդ ասես։ Նման антактություն։ Անտակտ, գրեհիկ, այո։ Ախր ես սովորել եմ, չէ, այդքան տարի։ Վիրավորվեց իմ անձը, այո։ Այո, հենց այո։ Բայց փոշմանել ես։ Բայց գիտեք, Ինչ հետ կապված կնորեք։ Այդ գրեհիգություններից։ Ոչ։ Բայց հիմա մի քիչ փոխվել է, Դե ասում է չէ։ Չէ, զարգացում եմ ապա։ Չէ, ինքը զարգաց ավելի։ Դուրմար դու գիտես ինչա red flag-ը։ Հա, այդից իմացել բառել։ Շատ խնդալու է, դու ես չէ նախ սովորացրել ինչա red flag-ը։ Լավ բաներ ասենք էլի, ինքը եթե չլիներ, ես կլինեի այն 5 Արտուշեն Գավիցին, բայց ես Այո, ես իրան փոխել եմ ամեն ինչով։ Անգենից հիշում ասում որ սաղորդություն են։ Մի տեսակ նվաստացած եմ։ Այսքան վիրավորում։ Այսքան վիրավորած կյանքում չի եղել։ Դե տիկ, բայց չենք վիրավորում։ Հա, Պրոստը քննարկում ենք թե Հա, red flag, օրինակ մենք հիմա red flag ենք քո համար, էլի։ Ընկերներիդ համար այս նախագիծը red flag է։ Այդ կյանքում չեն։ Հիմա այս փոլում հերթը քոնն է։ Եղել է դեպք, որ գումար պայես ամուսնուծը նեղ օրվա համար, բայց հետո ծախսես քո համար։ Իշի դետեկտորը դրած է։ Չէ։ Ասա բազարներից բերձնենք։ Հա, որտեվ հա։ Հաստատ եղել է։ Տեսնենք ինչ ասում մեր մասնագետը, որից հետո կանրադառնանք, թե ուր դե ծախսվում մեր Ուրա գնացի այդ փողերը, այո։ Ճիշտ է։ Հա, այսինքն դու ծախսել ես։ Հնարավոր։ Որն է քո համար նեղորը։ Կարող է հարցին այդ տեսագից մոդենանք։ Դա չտեսնենք նեղոր, իհարկե, բայց Դա նա օգնում եմ, ասա նեղորա որ չգիտեմ, պետք է շպար առնել։ պետք է համար էլի։ Լավ։ Բայց նեղորը ո՞նց է։ Նոր շորիկա, նոր զարդա, Աղջիկա նեղորը տղու նեղորվանից կոսմետիկա։ Պետք չի համեմատել, էլի, հա։ Հա, բայց Մեր համար նեղորը, որ տանալնի մեջ արդեն մի քիչ է մնացել, արդեն դրանից նեղոր է։ Դե հա։ Եթե ձեր դուստրը լսեր ձեր բոլոր ֆինանսական խոսակցությունները, կհիասթափվեր ձեզանից։ Այո։ Ոչ։ Չգիտեմ։ Հարցը չես լսել աշկի։ Առաջինը, այո, ինչ պատասխանը ընդունում ենք առաջինով չենք կարող այս դեպքում։ Բուջիցինը չի չորցորս, գամին ինչ պետք է լսի։ Դե որ լսե օրինակ ոնց եք դուք իրար այդ փողերը որտեղ ծախսեցիր։ Հա։ Ադետի տարին մեկ կարոտես մի ամեջ ինչ որ բան։ Դե հիասթափվի։ Փողը էլի հիմա ինչ անում։ Չգիտեմ, դա Նիրա որոշումն է։ Կուզե հիասթափվի, կուզե չի։ Լավ, ոչ։ Հիմա գաբիստ է, ասես պատկեցով պատասխան։ Չի հիասթափվի։ Ոչ։ Տեսնենք ինչպես է մտածում մեր Գաբին։ Կապիչան կոմենտ կրի հասկանանք ինչ կարծիք ունես։ Սուտ է։ Ստումա։ Հիասթափվեր երեխան, Կհիասթափվի։
Առհասարակ երեխան նուրբ արարած է։ Բայց դու քեզ մեղադրել ես ասում տեսար, ոնց ես ասում Ոնց հասկացանք այդ խոսակցությունն է։ Երևի մտնում ես տուն ասում ես Փողերը ուրա։ լույսերը անջուդեք։ Չէ, տենց։ Բայց դες բանը գիլա կամ ասում լույսը Չէ, անջատի։ ինքը շատ ասի փողերը ուրա, օրինակ։ Դե հա, սկսեցինք։ Դες պահած տեղալու ես կուրես տարե։ Ուրա Ուրիշ տեղ փողը։ դրե։ Բայց չեմ ասում քեզ ծախսը։ Չէ, չի ասում խես ծախսը։ Սա ընտանիք է։ Պետք է այդպես ծախսենք էլ այդ փող, ինչ անենք։ Ապրենք։ Մի խոսքով, դու աշխատում ես, Ժուլիան ապրում է ու գալի բողոքում ես ֆինանսական տեսանկյունից։ Հա։ Ամեն ինչ ընդունում եմ։ Փողերը բերում եմ, տալիս եմ, չկա ուրա, պետք է արդեն տեղյակները գծած լինենք։ Հա, պետք է ավտոն արդեն առածելնենք։ Չէ, բայց այտենց հիմնական գումարային չի Գաբին ունենում։ հերոպայինք խոսակցություններից Ես միշտ ասում եմ, որ Գաբի համար եմ առել այս ինչ-որ։ ինչ անում ենք երեխեքի Հա, դրանով գնում է, էլի փաստորեն, ասում եմ Գաբի համար եմ առել 48000-ը եսի միջը։ աշկերտ եմ բերեպացելու։ Հա, մերսի շատ, շնորհակալ եմ հաղորդման հրավիրելու համար։ Ունեմ եւս մեկ հարց։ Շարունակենք։ Վերջինն է։ Չէ, այս փուլի վերջինն է։ Հա, այս փուլի այո։ Եթե պետք լինի ամբողջ ունեցվածքը մեկ մարդու անունով գրել, ամուսինդ կլիներ այդ մարդը։ Այո։ Հաստատ։ Իր ունեցվածքը ո՞րն է այս մարդու աշխատածը։ Քո ունեցվածքը։ Չէ, ասում եմ քոնն էլ էլի, ասենք չգիտեմ, Քոնն էլ է։ ավտոն ունենակ։ Մենակ իրան է, չէ՞, իր աշխատածը չէ, ես- քոնն է։ ես- Հերախոսով, Ինչ ցեպերով։ որ ունեմ, բոլորը կան։ Բոլորը քեզ, բոլորը Հա, քեզ։ չէ, դες հարց։ Տեսնենք ինչ կասի մասնագետը, որից հետո տեսնենք ինչ ունեցվածք ունես։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ծակ։ Ուրիշ ինչ լավն ենք մենք, մերսի շատ։ Շատ համապատասխան զույգ եք երեխեք։ Չէ։ Ինձիդպես կթվա։ Իսկ մի հատ էս Բայց ինչ հարցը չէի կլինի հակառակն էլ իրան տակ, դե Հա։ որ տենց է ինձ։ Դա բայ գնացինք, եթե պետք լիներ ամբողջ ունեցվածքը մեկ մարդու անունով գրել։ Ամուսինդ կլիներ այդ մարդը։ Կինս կլներ։ Չէ, Բայց ես դե ջուրայ բողոք խնդրամ եմ կատարում, այդ նույն հարցն եմ Հա, քեզ նույն տալու։ հարցը, բայց կանանք այդ կինը փոխել տղամարդ եթե։ Հա, չէ, իհարկե, ո՞նց։ Ո՞ւմ ենք աշխատում։ Երեխեքի։ Երեխա, մի երեխա էս էլ։ Ինքը միշտ ասում է ես երկու Ես երկու աղջիկ ունեմ, մեկը մի քիչ մեծ է, մեկը 2 տարեկան է հեսա դառնում։ Հասկացա։ Իսկ մենք անցնենք հաջորդ փուլին։ Սա երրորդ փուլն է, որը կոչվում է դեմարտեմ։ Ջուլիան պետք է հարցեր տա իր շատ սիրելի ամուսնուն, որը նախապես մշակել է ինքը։ Խնդրեմ հարցերը, գնացինք։ Կուզեիր ինձ հետ նորից ամուսնանալ, եթե նորից ընտրելու հնարավորություն ունենայիր։ Այո, իհարկե։ Դաժե մի վարգյան չվարանեց։ Ինչ է ասում մեր մասնագետը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ապրեսորի ճոկատը փոչում։ Մերսի, որ տանալնի արեցից։ Իսկ դու։ Ես ինչ։ Մարդը Այս հարցակել հարցը ինձ է չի դիտա։ Չէ, ես եմ պրոստ հարցնում էլի քեզ։ Հա, իհարկե։ Շատ ստրաշնի հարցերով դες կուզինը։ պատասխանը լուր։ Չէ, ես էլ։ Հա։ Իսկ հաջորդ հարցից ինչ կա։ Երբևէ ուրիշ աղջկա հետ զրույց թաքցրել ես ինձանից։ Ոչ։ Մտածեցի։ Չէ, մտածել ես ես հիմա Պերեպիսկաբան, ջնջել, բան, Հա, ոչ։ Տեսնենք ինչ է ասում մեր մասնագետը, որից հետո մենք անպայման քեզ կվադաբանենք։ Եթե Սուտ է։ ծուդում է սրիգա։ Ձերը շարժեմ եւի դրանից եղավ։ Հա, լուրջ եմ ասում ինչ թաքցնա։ Ոյ քեզ ումից քեզնից չենք սպասի։ Ես է։ Ես ինձ ինչ ես ասում, որովհետեւ դες բան։ Հենց հիմա ասա Զա։ ով է։ Բայց քո հայացքը սպանում։ Զաքս։ Զաքս։ Մեգից։ Նատալիոս հետո զաքս։ Իսկ կարող է հարցներն են քեզ գրել գեղեցիկ է եղել, գեղեցկուհի է եղել եւ դու մտածել ես կինդ կխանդի ու ջնջել ես։ Ինքի հերոսից օգտվում է, մենք դրա խնդրեմը չունենք։ Այսինքն բարորը Դե գիտես որ օգտվում է, էլի որ ջնջել ես։ Կարող Հասկացար։ Հա, գրիսավարի տես, պահ ոչ։ Ես կարող մի հատ պատասխանեմ։ Բրավո։ Խնդրում եմ ստուգեք ինձ։ Ասեք։ Շուտես մինա եւս։ Ասա, Ոչ։ մի հատ էլ ենք ստուգում։ Եվ դու սուտ ես ասում։ Ինչի։ Ախպերը ձեն չի անել մի։ Կարիվ կգցեմ էլի։ Հա չէ, ինչ է։ Չէ, բայց ես իրանից չեմ հավատա, գիտես չէ։ Հա։ Ինչ որ բոլոր տղամարդիկ, ոնց որ բոլոր տղամարդիկ էս կյանքում իրանք արտար են իրանք կնանիքի հանդեպ։ Այո։ Բայց իրականում Տիգրանի բոլոր ընկերները միշտ երբ ինձ տեսնում են, ասում են դու մտածելու բան չես, դու քո ամուսինը քեզ շատ Բայց դու հարցնում հավատարիմ ես։ է։ Չէ, ես իրանց դու չեմ հարցնում։ Նայ, ախր Բայց իրանք առանց իմ հարցնելու են ասում։ Գալի ասում են։ Այո, ասում Ինչ են լավ ինձ շատ ընկերներ Կարող է ունեն։ խնդիրը այնտեղ է, որ
Փորձում են կոծկել, իրան, որ Աչքերից աչքերից տալի մտածել բայց ոնց է չեն գալի ասում Տիգրանը շատ խոսքի չգիտեմ մակուր մայկա է հագնում ու գալի ասում են Տիգրանը շատ լավ Ողա դա Տիգրանն է իրան կերնի Դավադրություն Ես ես օգնում եմ էլի դավադրությունն է կազմել իմ դեմ, չէ՞։ Չէի մտածել, Այդ գիտես։ թեմայով դու շատ ես Լավ ոչ Զապրոսները բան էս դայրեկտի Հա բայց իմ հերոսից օգտվում եմ զապրոսն այլ Մի հատ էլ ծև կա կարաս Telegram-ով սենց նայես նկարները անունն ու նկարը համընկնում են թե չէ Ինչ օսից Իսկ անկում դες չի խորացել, որ ինձ պետք չի, Ինչա պետք ասա, ես սա ձևերը։ Всё, Ես դաժե եթե մենք իրար այդ աշխատանքի լինենք, ես անպայման հոլովակներ կուղարկեմ, թե ինչ խենա շորում այո։ Հա իսկ նկարես կա։ Ապարատս վեց։ Դե լավ, կատակ Տիգրան դու ազնիվ տղա ես։ Մերսի շատ։ Վերջնական խոսք ասա։ Դե մեծ ես բաչում, հա։ Չէ, դա հələ մի րոպե։ Կա պատրաստած եւս մեկ հարց, ճիշտ է։ Այո։ Դու վստահում ես ինձ ամբողջությամբ։ Այո։ Այս կարանք դաժե չհարցնենք, սենց ասեմ։ Ինչ կասես մեր շացի էլինգեր։ Ճիշտ է։ Ճիշտ է ասում։ Ներեց են նախորդ հարցի։ Հա։ Հա, ամենալավը այնա որ դու կրվացնում ես, հետո ուզում ես բարիշացնես, այդ ողջունելի է։ Նախագծում կկրվացնեմ, դուրսը կբարիշացնեմ։ Okay։ Իսկ հիմա տեղափոխվենք, տեսնենք թե ինչ կասի Ջուլիան։ Խնդրում եմ քո պատրաստած հարցերը ձոնիր քո կնոջ համար։ Մեծ սիրով։ Բայց εσύ անկես կպատասխանես։ Եղել է քնած ձևանաս, որ երեխայի կաթի ես տամ, մեր երեխու Գաբի կաթի ես տամ։ Ոչ, որովհետև միշտ դու ես քնած ձևանում։ Սպասի, տեսնենք ինչ ասում մեր մասնակիցը։ Դու ասեն, հեսա կհասկանանք այս պահը։ Ինչ կասեք մեր շատ սիրելի դոկտոր պրոֆեսորներ։ Սուտ է։ Սդումա։ Պարս։ Այս Հարցեր շքան ես թեմայով, հա։ Դե ես գում եմ որ Եվ գոնե չիմանանք եվ։ Օրը, ժամը։ Օրը չէ, հիմա ասենք մեր երեխան արդեն Քանի անգամ։ Քանի անգամ։ Ջուլիա ջան, խոսքի ասենք, այդպես ինչ որ դու քնած Ելելա ջրի երես, արի անկեղծ սաղ ասենք։ Չէ, եղել է որ խոսքի երեխան լացում է, դա ես զգացողություն կա, զգում ես, ասենք, ինը սա վերջը, զգում եմ որ քնած չի։ Ասենք, ասում եմ Ջուլի ձեն չկա, ես գնում եմ կաթ սարքում բերում եմ, տենում եմ քերախոսով ռիլա տերտով։ Ասենք կարար ինքը սարքեր, չէ՞։ Ես չէի քնի։ Ես տենց բաբար չեմ հիշում։ Եթե չես հիշում, այդ չի նշանակում, որ չի Որ չէ, հա, այնտեղ դետեկտոր կա, մատրիդ եկա բանը։ Հա, հենա, մարտիկ բառացի ասում են։ Եկել ենք Ամեն ստե։ դեպքում ես որ տեսնում եմ, ես քնած եմ լինում, ինքը ուշ է իր գործերը վերջացնում, մինչև նկար ասարքում բանում, ես այդ ընթացքում քնում եմ, որ գիշերը կարողանամ արտանալ։ Արդարացման հոտ է գալիս։ Այո, հերթափոխը իրանը սկզբի հերթափոխ։ Արտանալ պետք չի, ասա լավ եմ արի, անցի առաջ։ Ասա բբդի ելնի ստաց։ Որ տեսեմ ինքը եկավ, Արթուն էր, հա, ես Քնած է ձևացել, ճիշտ է ասում, դե չէ։ Հա, Աստղի պդի չան։ ասեցի։ Всё, գնացինք առաջ։ Եղել է որ իմ շորերից, հակուսներից, այդպես քո դուրը չգա, այդ հակուսները տանես գցես ու հետո չգտնենք այդ հակուսները։ Ոչ, որովհետև այդ հակուսները մեր տուն չի եկել։ Տեսեք ինչ կասի մեր շատ սիրելի մասնագետ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Շատ է։ Շոփինգի իրար եք գնում ուրեմն։ 80%-ը հա էլի այդտենց իրան։ Առասարակ տղամարդիկ ամուսնանալուց հետո էլ խանութ չեն գնում։ Չէ, այդ վիճակը իմը չի գա ինձ թվում։ Ես պետք է ես ինչ շորը տեսնեմ առնում։ Տեսնես։ Հա, դու։ Հետո, հա, Չէ, վալի զագեբասով ջուրի մեջ Իսկ չի ջինս եղել, որ վերակտեմ։ օրինակ, չգիտեմ, հակուսները քեզ դուրս չգա ուղարկես գյուղի բարեկամներին։ Եղել է ջուր։ Մեկ շաբաթ առաջ են գոր։ ինքը Գներվանյանն է, ես որ առանց Յա առանց ասելու չէ, եթե Առանց ասելու էր։ Երբևէ եղել է անկերուներիդ մոտ ինձնից բան ասես։ Ասենք չգիտեմ, դու տիրուկը մաշը բան նստածում եք, ասենք։ Այդ Մենք տիկունքի հետին ամուսիններից մատնի չենք հետ ինչ արեց, հա։ Հա, էլի դրան, вообще դրան տեսար խոս։ Ստուգենք։ Իհարկե։ Տեսնենք ինչ է ասում մեր մասնագետը։ Ոչ։ Սուտ է։ Քննարկվել է Տիգրան։ Գելե։ Բայց կողը լավ քննարկում արել։ Դե Չէ՞ մի- արժան։ Հա։ Վադի ու լավի խնդիր չկա, քննարկում։ Բավասի Հա, Տիգրանի։ եթե ընդհանուր միտքն լավ է, հայրի, արտարացրել եղել է, արտա- եթե տենց է եղել։ Ես էլ քեզ արդարացրի։ Հա, ապրես։ Սերը։ Այս դեպքում ինքը արտարացրեց, մենք Եթե նույնիսկ հատկությունն ինչ որ որը ես չեմ հավանում, ընկերուս մոտ չեմ քննարկի, որովհետև ինքը իմ ընտրությունն է ու ես կարծում եմ, որ մի քիչ այդքան էլ, ուրեմն ես ինձ եմ էլի այդտեղ վատաբանում։
Ամուսինն ընկավ ծառի տակ մի օր։ Հիշես մի օր 1000 տոն շոտ լավներ ամփոփենք 3 փուլի արդյունքները։ Ջուլին ունի 65% անկեղծություն այսօր։ Այդ քեզ նեղացրեց, հուզվեցիր։ Դեմքի արտահայտությունս փոխվեց, որտեղ ավելի շատ է սպասում։ Հասկացա, բայց այս դեպքում կարող է քո դեմքի արտահայտությունը չփոխվել, որովհետև Տիգրանը 77%-ով անկեղծ է եղել։ Ես իրեն ասացի, որ իր անկեղծության համար եմ իրան չէ ընտրել ազնվության։ Շատ անկեղծ եք։ Սպասելի էր։ Եվ զույգի անկեղծության ընդհանուր ցուցանիշը կազմում է 71%։ Շատ լավ է։ Դե բարձր է, վատ չի, բայց Վատ լավ չի, կլիներ բայց դե, երեխեք։ հա, էլի։ 100-ը գոնե։ 100-ը գոնե լիներ։ Գնացեք, պատրաստվեք, մյուս տասին կգաք կպատասխանեք, կթնեմ նորմալ 100։ Սա սերիֆիկատորն էր։ Իսկ ես Վարուժ Աթոյանն եմ։ Եթե ինձ տեսնում ես անպայման բաժանորդագրվիր, որ իրար չկորցնենք։